Վերջին շրջանում հատկապես կոնդը, մեր կոնդը, իմ սիրելի կոնդը, իմ թուլություն կոնդը, այնպես ասենք, հա, մեր ուշադրության կենտրոնում է բազմաթիվ թափառումներ, նախագծեր, որ վերջին երկու տարում հետևողական իրականացրին, նայեք Նարիկի բլոգը, նայեք նոր բացված իմ Երևան, հա, բլոգը, որ հիմա բլոգի ղեկավարն եմ ստաց, ձեր կտեսնեք, որ այդպիսի ծավալում, հա, մարում աշխատանք, այդպիսի սեր, հա, դժվար պատկերացնել, եւ դա ինչու առաջացավ այդ պահանջը, որպեսզի պարոն Ավեկյանին հրավիրենք հարթակ. Ես չեմ ուզում պարոն Ավեկյանը ներկայացնեմ երկու առումով, որովհետեւ Գնարիկը արդեն դա արել է, ներկայացվել են հղումներ, ինչ որ հնարավոր է մեդիայից այդ ձեր մասին է, սա որքան էլ մեդիան ցավոք սրտի աղքատ է, հատկապես Երևանին վերաբերող մասերը համաձայն, եթե դա խոսում է մեր քաղաքի նկատմամբ կներեք հանցավոր անփոփոխության մասին. Եվ մենք էլ դա Շուշան եւ ընկերներ բոլոր կարգին պիտի լրացնենք, հա, կարևոր է որ մեր բլոգները գան նոր սոցիում ստեղծել, որ այլոք օգտվեն նաեւ մեր։ Եվ իրոք նկատառումը, որ գլխավոր հա գործողանձ է սա պարոն Ավեկյանը ճարտարապետը, հա, ներկա է, եթե այն մասով ձեզ կհետաքրքրի, ինքը տոլերացնի կամ ուրեմն դուք ձեր հարցերով դա կանեք։ Շնորհակալ եմ, դուք կենտրոնում եք աշխարհի հիմա իրավիճակները։ Երբ անկեղ ամենչից ես երկե լսելով ես դպրոսի մասին, այդ ամենիչը են կարելո, որ դա մենակ դա պարտականություն, մակավարժական գործտերություն չի, երևի, երևի, դա մենչի ուրիշ ենտուզիազմա, չգիտեմ սեր, չգիտեմ ինչ, որ երևի այդ ամենիչ նա առավել երևի կարևոր է, որ երևի ես դպրոսի այդ շուրջ է, ինչ հավայդը, ես ուտ ավելի հեռվից էի նայում, բայց հետո ես որ ես մի քիչ մի քանի այդ հայացքով լրիվ ինքը ամրացավ, որ այո, այդ սերնա երևի որ մարդը իր գործի հանդեպ երևի ամենակարևորն է։ Իր գործի հայրենի, չէ՞։ Ահա, երևի եթե արդեն գործը, արդեն եթե զիտե ինքը մեծանում ես, նա սահմանը սկսվում է երևի հայրենիքով, դա բակի բլոգսով։ Չանես բարձրացած, բան չունեմ, ես երեք մարդուց ավել, մեկ երկու մարդ եմ ունեմ, ես խոսում եմ, կարա որ, բայց որ մի քանի մարդ ավելացավ, արդեն դեզուս կապալի։ Շինյանը նաև խոսում էինք հին Երևան կոչված նախագծից, հիշում ես, հետո մենք անգամ առանձնացանք երբ խոսով է Ֆիրդուսնոցից, խոսում էինք նաև կոնդից իհարկե, եւ ես այլ տեսակետ է շարադրում, վարչապետ է, վարչապետի տեսակետ է, հայացք է, պետք է հարգանքով ընդունել բան, ահա մենք ինչ-որ բանը խաչեցինք մեր հայացքները, ես Նիկոլ Փաշինյանի ասեցի, բայց դու լավ չգիտես կոնդը, այսինքն քայլելով այդպես, որովհետև կամ իրեն ցույց են տվել այս մասը, չէ՞ ուղղակի ցույց են հատուկ, դե կարելի հասկանալ այս մասը, մյուս մասը, մենք անգամ պայմանավորվեցինք, որ միասին քայլենք, այդ հնարավորությունը կունենանք առաջիկայում, հա, որովհետև մեկը մենք էստեղ խոսում ենք կյանքնոսում է տեզերքին, զրնգալեն հա մեր սպասում է, չէ՞, մյուսը կառուցում փաստորեն այդ բանը կա, եւ քանդվումը շատ արագ է պրոցեսը ցավոք սրտի կատարվում, այև իշխանության միջամտությունը որևէ ձևով պիտի նախապատրաստված լինի, կարելի է գտնել, իսկ դա հնարավոր է, եթե նախագծային խմբեր, նախաձեռնություններ ինչ-որ տարբեր բաներով տանեն, արահետներով տանեն, որպեսզի հայացքը ամբողջական լինի հակառակ դեպքում։ Որը պտենել, ես ես քան ես մի շաբաթ ես ես պտասում եք, թե եվ շարունակելով ձեր միտքը և կիսելով հետ։ Ասում, լավ, ինչի, Ժողովուրդ ջան, ես ինչի ես մեր ազգը, մենք այդքան հին պատմություն ենք, պատմության մյուսը, մենք մեր պատմության չենք սիրում, էլի։ Ես տեսնում եմ, ես օրինակ, որ նայում եմ մեր պատմաբանները մեր պատմությունը չեն սիրում, որտեղ չեմ վերլուծում, չկա այսօր դատարկ, այսօր այդական պատմությունից, երևի Լեոյից ու երևի առանձին էպիզոդներ պատմաբանից, այսօր չկա, չգիտենք ինչ թափողներ ունեն, ինչ կաթողիկոսներ, ինչ այդ իստորիա, մեկ-մեկ էլ անգլիական, որ իրանց դինաստիաներով բան, ասում եմ, հետ արդյունք ինչ այսօր կարար բեկը ֆինանսավոր էր այդ պատմությունը, թե կուզ այդ լավերագործ ազնվականության, չէ՞, լրիվ այդ կենցաղը բերել, չգիտ
գիտեմ ինքի ինչի չենք սիրում, որ հենց այսօր մեր ճարտարապետներն են, այսօր բայց մեր սերունդը ես ծառակում ասում, չենք սիրում, լրի ոչնչացնում ենք, վերում ենք, հետո կանգնում ենք այդ փաստի առաջ։ Իրոք Երևանը 18-րդ, 19-րդ դարերի արդեն Երևանը, դա արդեն մեծ քաղաք էր, որը գիտեք մեծ ճարտարապետական միջամտություն չէր, ցարական տեխնիկ ճարտարապետը չէի նույնիսկ շատ դեպքերում այդ լուծումները անողները, բայց կարոցվել էր այդ քաղաքը, լավ թե վատ։ Սենց մենք սենց բարբարոսաբար տվեցիք այդ քաղաքի լրիվ ոչինչ մնաց։ Ես հենց նույնիսկ են վերջինը շուրնել էլ ընդունեք, որ դուք որ եղաք Վարդանյանի մոտ է կամ մյուսը չէ, ընդունեք ենք, թե կուզես մեկը քանդում ենք, քանդում ենք, տեղափոխում ենք ընդեղ, քանդում ենք, քանում ենք տակը, այդ կամ այդ մտքերն ու մեր արհեստականը, որտեղ մարդը միտքն ու արհեստականն է, պատմությունը իր շերտի մեջ, արդեն մեկը արհեստականն է ստեցվել մարդկանց կողմից, բայց ինքը երբ որ անցնում է պատմության միջով այդ հարյուրամյակով, ինքը արդեն արհեստական չի, ինքը փոշին դնում է վերին, ինքը դառնում արդեն ուրիշ, պատմությունը արդեն քոնը չի։ Իսկ այսօր մենք ամենքս յուրովի այդ պատմությունը կարեկցիրովկա ենք անում, կարեկցիրովկա ենք անում, քանդում ենք, հիմա ես տեսնեք, ես ուրիշ բան չեմ ասում, վաղ այդ Պողոտան այդ հատվածը չէ, հետո մեկ էլ կպակ ասեք, ինչի ոչ մտնելու տեղ կլի, ոչ հարշվելու, ոչ մեքենաներու։ Այդին Երևան կոչված, ահա այդ տեղը, Արամի Բուզանդի և Կողբացու։ Էշ է մի կենտանիա, որը վերին ես կան մի 20 կիլո բերդ եմ ես, հիմա էլ կենտանումը մի տոնաներ են իրե 4 հարկի ենք ներքև, իրե 4 հարկերում ենք վերև, բայց վեց ոչ պտի շահագործես չէ, ու հետո մեկ էլ ասելու ենք, պայծառատես, հետով հայի հետին խելքով իմաստավորվում ենք ու մեկ էլ ասում ենք, ճամպեքը նեղ է Սպանդրյան Սվերդլովը կամ Արամի և Բյուզանդի, չէ ասում, ճամպեքը նեղ է իմ, չգիտեմ ինչ է, չի լինում, հիմա դավաղել ենք վերև, ինչ ենք ներքև, որ այդ հարցը լուծենք, մենք, մեկ էլ ես, չգիտեմ այդ բառը չեմ, չեմ սիրում են, որ մեզ ինչ-որ մեկը պարոն Բելյանը գիտի, դամ չեմ ասում, որ մազոխիստ էր ասել, ես էլ շատ երիտասարդ ավելի վիրավորվում էի, ու բայց ինչքան կյանքը հետս եթե սենց մեծանում եմ, տեսնում եմ, որ երևի ճիշտ, երևի մեր մեջ սենց մազոխիզմը սենց ինչ-որ մի ձև նստած, այլ մենք պետք է բարիեր ստեղծենք, այդ բարիերը հաղթարեք են նույնիսկ ինքնատանջանքը, էլի այո, տանջանքով մեզ, եթե ուղի հարթ տրված է նույնիսկ այդ բնության բարիկը, չէ, մենք պետք է տանջանքով վերցնենք։ Պարոն Աղեկյան, ձեր նախագծին, հա, 84-ին է կարել, անդրադարձ եղել է 2003-ին, հա, հիմա կա նման մտածում, նորից առաջարկել, նորից, ինչ է լինելու այդ նախագծին։ Ես հետ առանձնանում եք մեկ Facebook-ում կամ բանում, մենք էլ ես վերջում բացատրագիր ես ընդենի մոտ ձեռագրով գրած է, դե արդեն չկա պահպանված են մնացած է, հիմա էլեկտրոնին, որ դարձրի տպեցի, ես էլ կարծացի, որ 25 քանի տարի առաջ գրել էի, նույն էլի ակտուալ, ասում, դա ոչ թե դրամ, ես հետ բան չէի արել, ես պարզապես վերսել էի ինձ առաջ նմանատիպ աշխատանքների, նմանատիպ մտածով հեծանում չին այդում և այդ գործի մեջ հեծանում չին։ Մրցույթը խոսքը հայտարարված մրցույթին ու ձեր մասնակցությունը։ Չէ, այդ բացատրություն, բացատրագիրը, որ գրված էր, որ հին թաղամասերի միջավայրային պահպանումը, դրանք ինչ կարևոր է մենք և ամբողջ աշխարհ, ամբողջ երկրներ, դա միշտ պահպանել է, նույնիսկ բնազդով, առանց ինչ-որ ծրագիր ունենալու, առանց բանի, հիմա իտալական այդ հատվածներում առանց կառավարության որոշման, առանց կառավարության որոշումի, մարդ է իր հիննա, հետո եթե պետքա պետքի թողել են Աշյանը, որ ինքը դառնա անպետք, որ հետո մեկ էլ ասում են, բայց ես ինձ ո՞նց պահեք, հա, այդ պահելու առաջ պետք է 10 տարի առաջ մտածեիք, որ չկաթար, ջուրը չկայքայվեր, բան չլինի, ինքը պետք է առնտած, այդ տները, Վենեցիան էլ այսօր, որ եթե 10 տարի չնայեն, ինքը քանդվում է ասա, Վենետիկ, այո։ Դե կամ ես եւ ամեն ցանկացած բանը։ Ինչի այդ օրինակ դի պա, ես հիշում եմ երբ 2000-ը ավելի մեր մեծ ճարտարապետները մի քիչ այս շենքերի սև Երևանյան այդ սև քանի այդ բաները, քանի ես նախագծեր բանը ուզում եմ այդ այդ դուս քանի բանով սարքել, չգիտես ինչի մեկ էլ չեմ ուզում լինի, ինչ որ անկապ գույնի մեկ էլ քարի, այդ սև քարից փախ սև շենք են, Երևանը հուշարձանը սև շենք են ասում են դու։ Այո։ Չգիտեմ, այդ դա իրա մեջ ինչ
պրոֆեսիոնալիզմ կա, ինչ ամենից ասում շատ դեպքերում ոչ ճարտարապետի առած բաներ են։ Եվ այսօր էլ 100-200 տարի հետո ես նայում եմ ինձ որպես ճարտարապետի դիաստոմա։ Բայց մենք քաղաքում ենք, ոչ մի միջավայրային ոչ մի բան չպահեցինք։ Կենդ Կոնդը այդ տեսակետից ինքը մի քիչ ինչի պահպանվեց Կոնդը մնաց, որտեղ մի քիչ բլուրի վրա էր, Սարյանով, Պարոնյանով առանձնացված տեղ էր, դրա համար ինքը ոտի տակից դուրս էր։ Հա, դուրս էր, դրա համար պահպանվեց, մինչև այս քաղաքի կենտրոնը այդ իրանց բիզնես ծրագրերը հոշոտեցին, արդեն այնտեղ էլ վարտացա։ Եվ դիվինիտիվացի հետ հատվածը մի թեթև ազատ տեղ էր, որը իրացվել էր, որը կան անգամ իրացվում էր, որ մարդը նույնիսկ այդ հատվածը սկսվեր կար նախագիծարած այդ հին տներով։ Այսինքն հետո մի քիչ աբսուրդ էր ստացում էր նախագիծը, որովհետև ինքը չկար այնքան արժեքավոր շենք էր պատված, այնտեղ արժեքավոր բանը դա միջավայրն էր, այդ փողոցների ցանցն էր, այդ ամենը դրանով հետո ուզում էին դրա վրա նաև գուցե մի քիչ իմիտացված վերանայել, են քանդված, ոչնչացված երևանյան տները, գուցե հավաքած կներ ու կներ ինչ-որ մի միջավայր, փողոց, որը կարևոր չէ, որ այդտեղ լինի լավ շենք և վատ շենք։ Դա ժողովրդական ճարտարապետությունը, դա ժողովրդական ճարտարապետությունը, դա պրոֆեսիոնալ բարձրաբանություն, բայց կա այդ միջավայրը, մասշտաբը, որը մենք այն ուրիշ քաղաքները գնում ենք, հիանում ենք, այդ փողոցները տեսնում ենք, բայց ընդհանրապես ոչ միայն Երևան, վերջին անգամ մի երկու շաբաթ առաջ Էջմիածնում էինք վաղար շաբաթի, որ հիմա Ռոմանոս Մելիքյանի փողոցն է, կոչվում է Ռոմանոս Մելիքյանը, որտեղ Հովհաննես Հովհաննեսյանն են ապրել, եւ իշե Թադևոսյանը, բան եւ նկարիչների հետ էին, եւ այդ հատվածը, որ 30 տարի առաջ ձեր ասած միջավայր ելել է, մի ամբողջ փողոց, միջավայր տներով, լտեսեք ինչ մարդիկ են ապրել այդտեղ, հա, Մակարի Իղմալյանը ապրել, հա, եւ այլն, ու մեկ էլ նկարիչներ են պատմում, գործող հայտնի Էջմիածին վաղար շաբաթ քաղաքի, ու հաշտված այդ բանը, որ ոչնչացվել է, եւ մենք անել էինք Եղիշե Թադևոսյանի տան առաջ, աղբի մեջ կորած դուռը, զարմանալի դուռը, բան, եւ այդ դատապարտվածությանը, որ սեփականատեր ունի այդ տունը, որ Եղիշե Թադևոսյանի ժառանգները չենք մենք, լսում եք, ավելի մեծ մարդիկ ենք ունեցել կամ ավելի հետաքրքիր միջավայր, այլ որ սա էլ ոչնչանալու է ու գնա։ Ուզում ասեմ, ոչ միայն Երևանում, Երևանը մերձ, վերցնենք վաղար շապատը, չէ՞, պսի հետքեր շերտեն, ոտքի տակ գնացին։ Մի քիչ հետքերը շատ պապոված է Գյումրին, որ էլի գոնե ուշացած կարելի լիտի չորնի հատված պրկել է, եվ ստլոբոտ կայուն բանում են։ Այդ դվինը իրավ կողքի է սաղ շինարությունը, այսօր դա արդեն այսօր ինքը ում կարծիքով է զուտ ճարտարապետի, ոչ թե նույնիսկ Կոնդի հետ միջավայր են կապել, չգիտեմ, մոտարացին մոդայիկ ինչ-որ ռոպեական արժեքով արած, օրինակ որ մտածես այն առաջվա դվինը շատ ավելի պրոֆեսիոնալ ու ճաշակով դրված էր, քան ինչ-որ կան այսօր։ Դվին հյուրանոցի մասին են խոսում, չէ՞, Պարոնյան Պրոշյանի բանի վրա, նախկին դվինը, որ երկար ժամանակ չէ, այդպես կռվի բան դարձավ, բայց լավ էր այդ շնորհիվ չմիջամտվել, հետո ես արդեն 2-3 տարի է թափով շինարարություն է գնում, այդ ծավալներով ինքը սկսում է Կոնդի հետ մրցել, հա։ Եվ այստեղ բայց ուրիշ վտանգ էլ կա, ոչ միայն դվիննա, Կոնդը ամբողջովին առնվում է բարձրարկ շենքերի, եւ այդ քիչ տեղերից կա, որ արդեն Կոնդի բլուրը կարելի է բան անել, տեսնել, ասենք ոնց է, ինքը կարա մենակ միջավայրին լոկալ, երբ որ փողոց այդպես այդպեսի հատվածներ ամբողջ աշխարհում են կան, նույնիսկ այդ բարձր շենքերի հետ, այդ նույնիսկ բակային հատվածում մի ինչ-որ հատված պահել են, եկե ինչ կան էլ կարա ինչ պատարեկել, հնարավոր լինի փրկել, ստեղծել, արժեք է դա։ Դուք հիմա որ ձևակերպեիք, ասենք ընդունենք մեզ, մեր կառավարությունը լսում, այ որպես առաջին նախագծողներից մեկը, որ ունի ամբողջական հայացք, պատկերացում, ոչ թե ձեր արածը պաշտպանելու համար, այլ որ բանանեիք, պահանջ ներկայացնեիք կամ մոտեցումն է, ինչպիսին կներ այդ մոտեցումը, այ որ նա գործողություն է, թեկուզ Երևանի քաղաքապետի, նորընտիր ավականի են, օտար մարդիկ չէ, վերջի երևանցիներ են։ Եվ միշտ, գիտեք ինչ,
80 արդեն 6 ինտելեկտ, ինձ ասենք մեր բացյալներ երկրներում ասենք վերակառուցում, հա, հետո ասենք եւ տիպիսում էր վերակառուցում, այդ ուշացած եւ ցանկացած իշխանությունները եւ այն ժամանակվա նաեւ իշխանությունը այդ հարցը նա զգում է, որ գիտեք, քաղաքը ձեռից գնաց, պատմությունը գնաց, լավ ինչ-ինչ կարելի է փրկել։ Եվ դրա համար կատարվեց բան։ Կարեն Դեմիրճյանը, երբ որ ինքը մենք եղանք քննարկումներին, օրինակ այդ նախագծի որ տարել էին եւ բարձ հիմնականում իրանց իշխանության բաններ, որ քաղաքի հետ հատված է։ Կարեն Դեմիրճյանը երկոմի առաջին քարտուղարն է Հուսակության Հայաստանի, այդ նշանակում է հաստացի առաջին դեմքը։ Դա մարդը ինձ օրինակ ասեց դրոջերս մոն մարտերում եղել ես, ասա չէ, չէ, գնաս, գտեսնես մոն մարտերը, սա պետք է լինի Երևանի մոն մարտերը։ Իրոք, հետո երբ որ նայում ես մյուս, այսինքն տեսեք, գնացիք մոն մարտերը։ Հետո տեսա, հետո այդ բանը չէ, հետո երկրը ավելի սովետը շուտ կանդվեց, հետո երբ որ այդ արանքում, այդ հատվածում երկաշարից հետո, ասինքն արդեն բանը հարություն չէ, բանը հարություն Խաչատրյանը ֆիլմ նկարեց այդ հատվածով։ Կինոռեժիսոր Հարություն, հա, որ հիմա կինոգործիչներին շատ ավելի բան տեղ ունեցավ, ընդարձակ այդ բանը վերցրեց եւ այդ ժամանակ էլի այդ ասում են վերջի են սովետի այդ իշխանությունը երկաշարից հետո որոշեց բան անել, վերակառուցել։ Երկու տարվա կառավարական որոշումը ընտրվեց Գեղամյանի ժամանակ էր քաղաքապետը, հա՞։ Ավակյան, հետո Գեղամյան, հա։ Ու չէ, բան էր էլ Հարությունյան, Սուրեն Հարությունյան, կառավարական կենտրոնի առաջին քարտուղարը, մեզ կուրատոր էր երկաշարժից հետո, որ անմիջապես 88 թվականին էր, հետո երբ որ պետք արա կառուցել։ Ու ես որպես ճարտարապետ, կոնդը, երբ որտեղ կար այդ ֆիլմը, ֆիլմի հնչեղությունը, ինքը բարձացել որ մարդիկ այսօր 20-րդ դարում այդպես ապրում են, եւ այդ երկու տարվա որոշում պատկաշում շատին ես այդպես վախեցա, այսինքն մենք կառուցել են երկիրը, բայց դա չէ վերակառուցի, բան չեր անի, բայց մենք էլ եղավ այդ որոշումը, ինքս էլ մի քանի տներ սկսվեց, որը կառուցում էին, որովհետեւ հուշարձան տները բնական իրա ցանցը պահելով այդ տները խար կառուցապատումը 3-4 հարկանի կառուցապատում ցածր այդ ամիջը սկսվեց ու արդեն բան եղավ ու արդեն կանգնավ ու հետո այդ հարցը տենց էլ երբեք էլ չբարձացավ եկավ մինչև 2000 հա չէ վեճ չէ հարցը հիշում եմ կարի դեմնաչյանը նորից որ եւ որ եկավ այդ ժամանակ անգամ ինձ ասին մակետը նորից տարա ես առաջացավ մի կարճ այդ 7-9 թվականին էլի այդ բանը 97 այդ հա այդ հետո 98 հա դրանից հետո էլ բան չեղավ, հետո ինձ փոխանցեցի բանկապետարան, ասին որ գլենդեն հիլս բան ինչ որ պետք է կառուցապատեն, ինչ որ անգլիացիները նախագծում են, անգլիացիները պետք է նախագծեն, ինձ էլ ասի ինչ ունես որ փոխանցես էլ 10-15 նյութեր, դեռ չես ինչ որ նյութ ունեն, թե իրանց պետք չի ասպորտիկից ամեն ինչ եկավ, այսպես ասի ինչ է, դու ասում եմ, մենակ երթևեկությունը բան չանենք, աչակովում եմ, էլ ուրիշ բան չէ, այսինքն, բայց հետե մի հատ երբ բլեֆ էր, իրանց քանդել էր, անգլիական ինչ-որ մի կամպանիա շահել էր, հետո նախագծում էին ֆրանսիացիները, այսինքն դրին մի հատ բարձր հարկ կառուցապատում էր, այդ արդեն պատպական բան միջև այլ այլ բան չէին։ Եվ մտածեք, որ ցանկացած որպես ճարտարապետ, որպես կոնդի եւ պահով, հիմա որ ձեզ ասած հետացում, երբ ցանկացած իշխանություն փոխվում է ու միշտ մի թեթև մի հատ կայծ հույսեր ելում, հա, սկսում բացվել։ Ու ես եմ ասում, խնդիրը նրա համար չի, ես ինձ այստեղ խնդիրը մի մարդու մեկի անելու խնդիր չէ, որովհետեւ սա ոչ ճարտարապետական միտք է, ոչ գաղափար է, դա բոլորի ցանկությունը, որովհետեւ բոլորը շապատորիակա պիտի դուրս գան, մեր այդ բանը մաքր ենք, ճարտարապետը ես ինչ կարամ շինարար, ինչ կանի են մյուսը, որ պիտի անենք, պայքարեն, պանենք, որ փոխանցենք հույսերին դրեն, ուրիշ թե մի մեծ բան չկա, անելիք չկա, ավելիք չկա, մի չկա, պարզապես ցանկություն է։
Երկե կոնդենսը ու եսը զու տնտեսական ու բանով որ նա այս բարձը, բարձը որ մարդը ապրում է, ասվային եմ դա, բնակիչ կա, բնակիչի սոցիալական կտիրեի լուծել կա, հա ես հիշում եմ որ Կարեն Դեմիրճյան այն ժամանակ որ ասեց, այդ որ պետք է լինի այն մոտ մարդիկ եւ դարավ ինքը դարավ ֆինանսի բանը սումի նախորդի տաճածին ասեց որ 5 տարի ամեն տարի չգիտեմ ինչ կան ֆոնդ հատկացրել 5 տարի հետո այստեղ մարդ չլինի պետք է բան անել հիմա էլ գիտեք ինչ կա ես չգիտեմ ինչ կա նա այդ միշտ երևի բանի այդ Գյումրի տոմիկների պատմության նմանա։ Մեր ժամանակ իրացնում են, հիմա երբ նորից եթե հաշվարեն ընդ ինչ կա մարդը, գուցե իրենք ավելի շատ են քան այդ իրացնելը։ Հա, այդ կա։ Այստեղ վտանգավորը ի՞նչն է, որ վերջի շրջանում ես հիմա շատ եմ բնակիչների խոսում, դեր ասած չիրացված կամ ապրող կոնդեցիների։ Այդ հիմնականում ասում են հարց ենք եկել, հա, չի լինում բանաներ, այմա ավելի երիտասարդների հետ ես փորձում բանաներ, փորձում ես հասկանալ վերջում, ով է կոնդի բնակիչ է, պես ասենք սեփականատերը, ով տեսնում ես, որ դժվար պատասխանվելի հարցը, իրականում մարդիկ են, որ ուզում է հիմա ինչ-որ գումար աշխատի, ընդ որում կլնեն մարդիկ, ովքեր հասկանում են, որ կարելի է գույքը արդեն գնել, հետո թանգնով վաճառել, նույն ուզում անում քաղաքապետարանը կամ ուզում էր անել քաղաքապետարանը, չէ, բնակիչներից էժան գնով վերցնի, հա, իրացման ավան, հետո թանկ վաճառի եւ այլն։ Եվ այդպեսի մի վիճակ կա, բայց ներսում բնակիչը արդեն կոնդի տերը չի։ Ինքը ընդամենը գույք է, միա, որ կարելի է մի քիչ ավելի թանկ վաճառել։ Պարոն Բլյան, մի քիչ բիզնեսի մասը բանը, չէ՞, նա քեզ ինձ ասեք, ինչ ճանապարհով կարող կառուցվի։ Այսօր նա կարծում եմ, որ ցանկացած մեր ասենք այդ բիզնեսմեներին, ունևորներին, այսօր ասած չէ, ամեն մեկին ոնց որ տալ ասել պարտա, գիտես, այս մի մարդ ու հարցը լուծի, այս տունը քեզ վերակառուցի էլի այս նախագծով։ Լավ բան մի արա բիզնես մի, գոնե այս քոթով բանի գործ է լինի, ոչ թե գնա եկեղեցի կառուցի, չգիտեմ կամ ինչ որ իրան։ Ինչու՞ մի լոկալ, եթե դա մի 200-300 հատ ասենք տունը դες վերակառուցվի, կառուցվի քաղաքից փրկվի, դա հետաքրքիր միջավայր է, գոնե ինչու՞ մի հատված է փրկես տուրիստի հետ ման գնաս կամ դուսին գոնե ինչու՞ մի բանկ ստեցվի։ Բայց այսօր որ դրվում է հարց, եթե մոտենան իրացնելու, այո, այդ մարդը դիտելու է բիզնես, այդ իր մետրիցիկը շատ պետք է բան ունենա։ Կամ են նոր ներդրողը դրկը գա, պետք է բարձր ստարկի, որ իր արտարացնի, հա, մի քիչ պետք է բարում է, կամ այդպես կող, կամ էլ պետք է ասոր հարուստ լինի այդ պետությունը, կամ ինչ որ մի բան, դնի հա վերցնի, հա։ Որ խնդրեն կարող է սկզբից էլ պետք անել, որ հիմա մեզ կներկայացնի, հա։ Ինքը դա ձեր հիմնականում է ուշ միջնադարյան է իր կառուցապատման է, փողոցների ցանցը, այդ բանը, ուշ միջնադարյան բան ունի, կնիկ ունի, և մենք այդ ցանցը, իր այդ մասշտաբի այունությունը բանը պահելով, այս բլուրի թափվածով, գոնե իր զանգվածի, 24 հեկտար տարածք է իր, այդ զանգվածի շնորհիվ, ինքը գոնե կողքի այդ կետային, կառուցապատած, մասշտաբային տարբեր մասշտաբային շենքերի, ինքը իր հորիզոնական զանգվածով, զանգվածի մասշտաբով, հորիզոնական է շեշտվածությամբ, կբրցեն իրաց հետ է պետք։ Բայց այսօր տեսեք ինքը որպես մեծ պետքով քաղաքի մեջ, ինքը ավելի միշտ հերիշում իր դիրքը կունենա։ Չէ, հիմա եթե ձեր արդեն Լևոն Սալյանով արդեն սկսվեց կառուցապատել, Դվինով իր կողքով, հետո ձեր մերուսացնող պատը ավելի ուժերած ավելի, ավելի շեշտվեց, որ եկե ավելի ոնց որ մի քայլ դրա մոտեցում ավելի հեռացվեց։ Ձեզ էլ այդ տնել է, այդ մասշտաբներով այս հատվածում, այդպես մի քիչ մասշտաբը մենք մեծացնում է ես, որտեղ այդպես երկու երեք հարկանի տների կառուցապատումով, բայց իրականում որ այդպես կողմում մեկ-մեկ-կես հարկանի, տեղ-տեղ երկու հարկանի տների։ Բայց որտեղ ինքը այդ իրապատմական իրապահած ավելի այնքան շատ չէին, որ այդ տների քանակը։ Դե մենք էլ այդ մտածենք, որ ես արդեն Երևանի կենտրոնի այդ փողոցներից այդ քանդված վերացած տներով, ու ցույց տվեց այդ փրկի, եթե դերականներն հիմա ընդունենք
կա այսպեսի կառուցապատման նախագիծ, դուք մտածում եք, որ սա կարելի է մի տեսակ պարտադրել, ցանկացած ով կվերցնի, դառնա սեփականատեր, խնդրեմ, դու ես մուտքը, դու վերցրա, դարձրա քո մուտքը, քո մակերեսը, որ կտորն ես ուզում քո գործնա, բայց պիտի այս սրա մեջ, այս նախագծով չափորոշիչներ դնելով, բան անենք եւ շատ ինչ-որ ինձ փոշաուվեց եւ սեփականատիրոջ եւ ներդնողի համար կարելի է բան անել կարծես։ Երկին, գիտեք ինչ կա, օրինակ ես այդ բանում, բայց գիտեմ, ով է ելել է Բարսելոնայի մեջ այդ մեր գյուղը կա կառուցած 29 թվականին Էքսպոյի շրջանակներում, որ ասենք մեզքը այդ փոքր հատվածը նույնիսկ շատ տարբեր հատվածներից ինքը վերակառուցել է ինքնաբերական տարածքը ամենը։ Մենք կոնդը ունենք 24 հեկտար, լավ փոքրից ինչքան դաս գտեցին, գնաց եկեղեցու վերևել շուրջ տարածքը 3 հեկտար է։ Դա էլի էս տարածքով ինքը կարող է հատկապես անել եկեղեցու այդ հատվածով հատկապես վերակառուցել։ Սարյանի կողմից, Լոյի կողմից այդ հատվածը ինքը դրնից կարող է կարող է լինել դեր Կոնդը այդ միջնաբերդը քաղաք է, այդ շաշմելու դիրքը դեպի Հրազդանը, դեպի բան, Երևանը շուրջ բոլորը, չէ, բացառիկ բան է։ Հիմա դուք պատկերացեք մայրամուտներ, արևածագներ, քայլքեր, ամենատարբեր կոնդում, կոնդի տարբեր դիրքեր, որ մենք բաներով իմանան, ու համակարգչային ծրագրերով սա ամեն ինչ վերածվի, մա կենթանի ապրող, և ամբողջ Facebook-ը մեդիան լցվի էսի, իրական, ձերսարքած, կարող է չեք պես լինի, ու մարդիկ սկսել է աչքով նայել, որ մենք որպես պատվիրատու, դուք որպես պատվիրատու, հետ կարևորում եք, էլի գնացեք Բարսելոնա, մյուս տեսեք անպայման, պատմեք, բերեք ասեք, ուր ա, մեր Երևանը, ոչ թե 2800 տարվա, այլ մեր 200 տարվա, մեր 100 տարվա, այդ թաղերը մեր, հա, որտեղ կարելի ա ուրիշ լինի, օտար երկրացի որ կա, վրացի որ գալիս ա, չէ, եկել ա, չէ, իր հետ քայլել, ոնց էր իրանք քայլում են թիվիսով, ցույց տալ այդ բանը։ Կարող է չէդպիսին լինի, այդ դուք այսպիսի նախաձեռնություններ պետք է անեք շատ, չու դուք պետք է չհանձնվեք ու չպետք է հանձնեք երբեք, ոչ մի շենք։